Լեռնային Ղարաբաղում եւ Գազայում տեղի ունեցած վերջին պատերազմներն ուրվագծում են ապագա հակամարտությունների պատկերը, պնդում է ամերիկյան հեղինակավոր Foreign Policy հանդեսը։ 2020 թվականին Կովկասում ծագած պատերազմը, որ շուրջ 6000 մարդու կյանք խլեց, ամերիկացիների մեծամասնության համար աննկատ անցավ, գրում է հոդվացի հեղինակը, ռազմական փորձագետ, պաշտոնաթող ամերիկացի զինվորական Ջեյսոն Քրաբթրին, հիշատակելով նաև Գարնանը Գազայի հատվածում Իսրայելի եւ Պաղեստինյան Համաս շարժման միջև ծագած պահումների մասին։ Այս երկու կարճատև հակամարտությունները կարող են որոշակի դաս հանդիսանալ ապագայի մարտական գործողությունների, մասնավորաբար դրանցում օդուժի կիրառման առումով։ Խոսքը մասնավորաբար հայկական ուժերի դեմ Թուրքիայից փոխառնված F-16 ինքնաթիռների և նոր անօթաչու թռչող սարքերի խմբականակի օգտագործման, ինչպես նաև Իսրայելի կողմից Գազայում գտնվող թիրախները արհեստական բանականության օգնությամբ հայտնաբերելու պրակտիկայի մասին է, նշում է փորձագետը։ Չի բացառվում, որ Հայաստանի կողմից ռուսական հակաօդային պաշտպանության համակարգերի, պաշտպանական համակարգերի, ինչպես նաև հետախուզական պլատֆորմների կիրառումն այսօր ուշի ուշով ուսումնասիրում են նաև ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում, քանի որ ենթադրվում է, որ Եվրոպայում հնարավոր կոնֆլիկտի դեպքում Ռուսաստանը այդ նույն գործիքը կազմն է կիրառելու, նշում է ամերիկյան հանդեսը։ Փորձագետի պնդմամբ 2016-ից հետո Հայաստանը զգալիորեն ուժեղացրել էր իր ռազմական ներկայությունը Լեռնային Ղարաբաղում, սակայն 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանը կարողացավ հայկական կողմի այդ առավելությունը չեզոքացնել, նախ եւ առաջ միաժամանակ գործող բազմաթիվ անօթաչու թռչող սարքերի, ինչպես նաեւ հատուկ նշանակության ջոկատների միջոցով։ Մասնագետներից մեկի գնահատմամբ հայկական կողմի շուրջ 175 միավոր սպառազինությունը, հիմնականում ռուսական արտադրության միջին հեռահարության հերթիռային համակարգերը, խոցվել են միայն այն պատճառով, որ դրանք տեղորոշվել էին անօթաչու թռչող սարքերի պարսերի կողմից, գրում է հոդվացի հեղինակը։ Մի շարք այլ վերլուծաբանների պնդմամբ էլ այս պատերազմի ընթացքում Ադրբեջանը հաջողությամբ օգտագործեց փոքրաթիվ դիվերսիոն հետախուզական ստորաբաժանումները, որոնք անհրաժեշտության դեպքում օգնության էին կանչում օդուժը։ Դա Աֆղանստանում պատերազմի վաղ շրջանում ամերիկացիների կողմից կիրառված մարտավարության կրկնությունն էր, երբ այս կամ այն ընդհարման ելքը որոշվում էր ավիացիոն կարգավարների օդանավերի արագ ներգրավումն ապահովելու կարողության շնորհիվ, կարդում ենք Foreign Policy-ի հոդվածում։ Հայաստանը հյուսիս պատերազմի կամ 90-ականների օրինակով լայնածավալ մարտական գործողությունների ակնկալիք ուներ և պատրաստված չէր համակարգված ու բազմաշերտ հարձակմանը, գրում է Ջեյսոն Քրաբթրին, եզրակացնելով. Ադրբեջանը կարողացավ չեզոքացնել հակառակորդի ուժերը, վերահսկելով օդային տարածքն ու վիրահատական հարվածների միջոցով վերադարձնելով գրավյալ տարածքները։